Նոր իսկ բարևձե սիրելի հայրենակիցներ, տեխնիկական խնդիր կար, խնդիրը չեն առաջացրել, խնդիրը ինձ մոտից էր, հիմա կարգավորվեց խնդիրը։ Շատ շտապ ու կարևորի մասին եմ ուզում խոսել։ Խնդրում եմ տարածեք, միջև մեր ընկերները կմիանան, ամեն դեպքում ես սկսեմ, լավ, քանի որ օրս բավականին հագեցած է, շատ անելիքներ կան, բայց միևնույն ժամանակ խիստ կարևոր էի համարում ես ամեն ինչի մասին կիսվել, ես ամեն ինչի մասին խոսել ձերդ, որովհետև վիճակը կրիտիկական է։ Ու վիճակը կրիտիկական է ոչ թե սահմանի, ոչ թե իշխանական խնդիրներով կամ ինչ-որ այլ հարցերով, այլ վիճակը կրիտիկական է այս նոր խաղով, որը կոչել են հայրենասիրություն, ու բոլորը անխտիր խաղում են այսօր այդ խաղը։ Բոլորը անխտիր խոսում են Սյունիքի մասին, բոլորը անխտիր խորհուրդներ են տալիս Սյունիքի հետ կապված, մեկը գրում է բախի գերի չեք վերցնում, մյուսը գրում է բախի չեք սպանում, մյուսը գրում է բախի չեք ձերբակալում, մյուսը գրում է 7 կիլոմետր են առաջ եկել, մեկն ասում է սուտ է, մեկն ասում է ճիշտ է, բոլորը անխտիր դարձել են բազմոցային քաղաքագետներ ու ամեն մեկը իր պարկն է համարում խոսա այս ամեն ինչի մասին։ Այս ամեն ինչը անթույլատրելի է ժողովուրդ։ Ես այս եթերը չէի անի, բայց տեսա մեկնաբանություններում, որ ամեն մեկը մի ձևա փորձում գնահատի այս ամեն ինչը, ամեն մեկը մի հայտարարություն է անում, ամեն մեկը իրանից մի բանա մոգոնում, այո հենց մոգոնում։ Դրա համար ստիպված եմ այս հայտարարությունն անեմ, ստիպված եմ արդեն խոսել այս լեքսիկոնով, ստիպված եմ արդեն խոսել այս ոճով, որովհետև այս ամեն ինչը անհանդուրժելի է։ Ես չեմ կարա թույլ տամ, մենք չենք կարող թույլ տալ, որ ինչ որ մարդիկ, ինչ որ դիվիդենդներ փորձեն հավաքել ստեղծված իրավիճակի հետ կապված։ Ես չեմ կարա ու ես թույլ չեմ տա, որ ինչ որ մարդիկ կեղծ հայրենասերներ խաղալ, հայտարարելով, որ մեր ջոկատները զինված Սյունիքում են այս պահին, կամ մեր ջոկատները զինված Արևմտյան Հայաստան են ազատագրում, կամ մեր ջոկատները Բաքու են հասել, ուրեմն պաշտոնապես հայտարարում եմ, ես, իմ ընկերները եղել ենք Սյունիքում 2 օր շարունակ, թե Սիսիանում, թե Գորիսում, ընդեղ չենք տեսել ոչ մի կամավորական ջոկատ, ասեմ ավելին, Սյունիքի մարզպետի հետ հանդիպման ժամանակ պարծեցինք, որ ոչ մի կամավորական ջոկատ զենք չի ստացել և չի բարձացել Սյունիքի սահմաններ։ Այնպես որ ով ձեզ կասի, որ ինքը այս պահին Սյունիքի սահմանում է զինված, ով ձեզ կասի ինքը Սև լիճի տարածքում է զինված, միանշանակ ասում եմ դա սուտ է։ Խիեք փորձում այս ժողովրդի վերջի հույսը պղծել ու պղտորել։ Խիեք փորձում խաղալ ժողովրդի զգացմունքների հետ։ Ինչ որ մեկին հաճելի է ստեղծված իրավիճակը։ Ինչ որ մարդիկ ուրախացել են այն մտքից, որ թուրքը եկել է ու արդեն պետական սահման է խախտում։ Ներկայացնում են 7 կիլոմետր առաջ եկել։ Չկա տենց բան։ 3.5 կիլոմետր առաջացել են ու ես հայտարարեցի երեք, մեր տղաներն է հայտարարեցին, որ կիլոմետր ու կես թուրքը հետ է գնացել, բանակցություններն է շարունակվում են, մնացածն է հետ գնալու հետ կապված։ Հայտարարեցինք, որ խաղաղապահը զբաղվում է այդ հարցով, չուզեցանք շատ մեկնաբանենք, թե ինչ ենք տեսել ընդեղ, չուզեցանք ամեն ինչ մանրամասնել, բայց այսօր քոչարյանականները իրանց 5-րդ տալիքով, նիկոլականները իրանց զոմբիներով ու հմեկներով, ամեն մեկը մի ապատեղեկատվություն է տարածում, սա դեռ հերիք չի, մի հատ էլ իմ պատկերացրած են քիչ թե շատ մաքուր ուժերը, են քիչ թե շատ ազգային ձևացող ուժերը, ամեն մեկը փորձում է իր անձնական շահը գտնի այս ամեն ինչի մեջ։ Մեկը ասում է թուրքերը մեծ ուժեր են կուտակել, մյուսը ինչ որ ռադիոկապով տենց նոր խաղ են հորինել, մեկը ընդերից բան ասում, որ ուղիղ եթերում լսվի, այն մեկն ասում է մեր մի ջոկատը Սյունիքում է զինված սարերը բարձացել, մյուս ջոկատը Բաքուն է գրավում, այն մի ջոկատը Արևմտյան Հայաստանն է գրավում, լրջացեք մի հատ, նա հասկացեք, որ հայրենիքի հետ խաղ չեն անում, իսկ ձեր արածը հիմա ոչ այլ ինչ է, քան խաղ անել հայրենիքի հետ, դիվիդենդներ հավաքել ու փորձել ինչ-որ շահ գտնել այս ամեն ինչի մեջ, փորձել ինչ-որ բան գտնել այս ամեն ինչի մեջ, հասկացան, գնացիք, նկարվեցիք, եկաք, լավ է այդ ամեն ինչը, շատ լավ է, շնորհավորում եմ ձեզ, ձեր ֆոտոները ստացված է, հիմա հեսա կմտնեմ բոլորի թերթով կլայքեմ, բայց մի արեք նենց, որ ժողովրդը
հույսը կտրի վերջնականապես։ Ժողովուրդը շատ լավ հասկանում է, որ Քոչարյանի հետ, Նիկոլի հետ, Ծառուկյանի հետ, Վանեցյանի հետ, Լևոնի հետ, ով մնաց տակը, չգիտեմ, դրանց բոլորի հետ ճանապարհ գնալու չի։ Ու ժողովուրդը այսօր փնտրում է ու գտնում է նոր ուժեր։ Ու այդ նոր ուժերից շատ շատերը փորձում են նորից դիվիդենդներ հավաքել այս ստեղծված իրավիճակով, իրավիճակի հետ կապված։ Սա աններելի է։ Սա ոչ մի բանով չի տարբերվում Նիկոլի դավաճանությունից։ Կամ վեր է կնգած տունը, վեր է կնգած ձեր ձիվաններին, ու այսինքն Նիկոլես էլ հանձնես, Նիկոլեին էլ հանձնես, արա, հիմա ասել էի Նիկոլի, բայց ձեր արածը, ձեր պահվածքը, դա նորմալ է։ Ես ստիպված եմ այս լեքսիկոնով խոսամ, նորից եմ ասում, որովհետև սա անհանդուրջելի է, սա աններելի է, չի կարելի խաղալ հայրենիքի հետ, չի կարելի ուրախանալ այս խնդրով, չի կարելի դիվիդենդներ հավաքել այս խնդրով, դա աններելի է, չի կարելի դավաճանել ժողովրդին անդադար, եթե Նիկոլը դավաճանեց Արցախի հարցում, եթե Քոչարյանականները, սրճականները ու մնացածները դավաճանեցին իրենց ոչ հայանպաստ բոլոր քայլերով, այսօր նոր ստեղծված ուժերը փորձում են դավաճանել արդեն ժողովրդի հույսը վերջնականապես մարելու հարցում։ Մի արեք տենց տղեկ, չի կարելի, չի կարելի ժողովրդին էշի տեղ դնել, չի կարելի փորձել մեր խնդիրները, մեր երկրի խնդիրները ծառայեցնել անձնական շահի համար։ Չի կարելի ուրախանալ այդ խնդիրներով, չի կարելի։ Դա թուրքամետ քաղաքականություն է, դա աններելի քաղաքականություն է։ Ու ես, այո, այսօր ստիպված եմ այս լեքսիկոնը օգտագործեմ, որովհետև այլևս անհանդուրջելի է այս ամեն ինչը, այլևս զզվելի է այս խաղերը, այլևս անթույլատրելի է այս վիճակը, բոլորը խորհուրդ տվող են դառը, էս արեք, այն արեք, սենց արեք, նենց արեք, ժամ չի կարելի, չի կարելի, ես ասեցի, ժամանակն է միավորվելու, ժամանակն է միաբանվելու, ու հույս ունեի, որ գոնը այս խնդիրը մեզ կմիացնի, մեզ կկապի բոլորիս իրար, մենք մեկս մյուսին թեև ու թիկունք կդառնանք։ Ու ինչ եղավ, եղավ են, որ Քոչարյանականները հայհոյում էին Նիկոլականներին, Նիկոլականները հայհոյում էին Քոչարյանականներին, մի քանի լնգուլավազել տենց կեղծ հայրենասիրություն խաղալով, բանը, ամեն մեկը փորձում էր իր անձնական շահը այս ամեն ինչի մեջ գտնել։ Էսա մեր պատկերացրած երկիրը, էսա մեր պատկերացրած հայրենասիրությունը, էսա մեր պատկերացրած ինքնասիրությունը, էս ամեն ինչը մեր բոլորի համար արդեն ինքնասիրության խնդիր է։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի պարտությունը մեզ բոլորիս համար ինքնասիրության խնդիր է։ Այսօր, երբ որ թուրքը իր ոտը դնում է Սյունի, կարա, այդ ինքնասիրության խնդիր է։ Ու դուք ես ինքնասիրության խնդրի մեջ ընկել եք ու տարբեր կապիկություններ եք անում։ Դուք ես ինքնասիրության խնդրի մեջ ընկել եք ու քաղաքականություն եք անում։ Դուք ես ինքնասիրության խնդրի մեջ մտածում եք ոնց անեք, որ 5 ձայն ավել մեկը մյուսից փախցնեք։ Քոչարյանականներ, Նիկոլականներ ու մնացած զբրոդ, ձեզ եմ ասում։ Դուք ես 2 օրը միավորվելու, համախմբվելու ու մի մարմին կազմելու փոխարեն հերթական անգամ այս ամեն ինչը պարակտեցիք, սարքեցիք Սյունեցի, Երևանցի, Քոչարյանական, նին թուրքը 1.5 կիլոմետր նահանջելա, 1.5 կիլոմետր գնացելա դեպի իր նախնական դիրքերը, հիմա բանակցություններ է շարունակվում, բանակցությունների արդյունքում ևս 2 կիլոմետր պետք է նահանջի։ Այս պահին Սև լիճը կիսում ենք մենք ադրբեջանական զորքի հետ, բայց ես հույս ունեմ ու մենք ստացել ենք որոշակի երաշխիքներ,
որ այսօր օրվա ընթացքում այդ հարցը վերջնականապես կլուծվի։ Իմ ազգ, իմ հայրենակիցներ, խնդրում եմ ձեզ, անկախ ձեր քաղաքական կողմնորոշումից, անկախ ձեր քաղաքական հայացքներից, անկախ նույնիսկ ձեր քաղաքական ամբիցիաներից, միավորվել մի գաղափարի շուրջ։ Այդ մի գաղափարը Հայաստանն ու հայրենիքն է, բայց Հայաստան դաշինքն ու հայրենիք կուսակցությունը չէ, իրական Հայաստանը ու իրական հայրենիքը, մեր Հայաստանը ու մեր հայրենիքը։ Լավ եղեք, հույս ունեմ այս թեմայով ուղիղ եթերի կարիք էլ չի զգացվի, ամեն դեպքում խնդրում եմ բոլորիդ միավորված, միաբանված ու մի գաղափարի շուրջ համակերպված լինել։